Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ցես սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենք տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Վստահ եմ, որ ամենքս ալ մեր կյանքին մեջ նեղություններ, ցավեր ունենք միշտ եւ կմտահոգվինք մեր կյանքին մեջը։ Իսկ ոմանք ալ գաբրին այս կյանքը այնպես կարծեք, թե հավիտենապես այս կյանքի մեջ պիտի ապրին։ Բայց իմանանք, որ ամեն ինչ անցողիկ է, ամեն ինչ քնայուն է, ուրախությունն ալ, ցավն ալ, նեղությունն ալ, հոգնությունն ալ, միայն Աստուծո վստահողն է, որ հավիտյան կմնա։ Ժամանակին թագավոր մը գաբրեր, հագարական օր, որ այս թագավորը ամեն ինչ ուներ, բայց կյանքի մեջ շատ բաներ զինք ունեն դուրս կհանեին, միշտ անհանգիստ վիճակի մեջ էր, գպնդրե իմաստուն մարդ մը, որպեսի իրեն օգտակարը լա։ Եվ իսկապես իմաստուն մարդ մը գտնե, եւ երբ իր վիճակը կպատմե, իմաստուն մարդը գսե, թագավոր աբրած մնա, ես կռնամ քեզի օգնել։ Եվ իմաստունը թագավորին մադանի մը գուտա, մադանին վրա կրածե, այդ ալ գանցնի, եւ գսե թագավորին, թագավոր, այս մադանին մադետ մի հաներ, ամեն անգամ որ փարգացած վիճակի մեջ ես, կամ շատ ուրախ վիճակի մեջ ես, հոգնած կամ դխուր վիճակի մեջ ես, այդ մադանին վրայի քրված կգարտա, եւ անիկա քեզի շատ պիտի օգնե։ Թագավորը կհետևի այս իմաստուն մարդուն տված խորհրդին, եւ իսկապես ժամանակ մի հետ իր կյանքը ավելի խաղաղ էր, հանդարտ էր, որովհետև ամեն անգամ, որ փամբադահեր, թագավորը կգարտար մադանի վրա քրվածքը, թե այդ ալ պիտի անցնի։ Բայց օր մը թագավորը սաստիկ բարգացած էր, նույնիսկ այդ քրությունը չոքներ իրեն, ուստի թագավորը այդ փարգության մեջ մադեն մադանին գանե, որպեսի հորը նետե, հանգարց կնկատե, որ մադանի մեջ ալ քրություն մը գա, ըսկուշությամբ գգարտա, մեջը քրված է, այս ալ գանցնի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ի՞նչ բան ցեզ նեղություն գուտա։ Իմանանք, որ այդ բոլորը ժամանակավոր են։ Եթե կապվածություն ունիս այս աշխարհին հետ, այդ ալ ժամանակավոր է։ Եթե ուրախությունդ երկրավոր է, այդ ալ ժամանակավոր է։ Սողոմոն իմաստուն, որ աշխարհի ամենեն հարուստ մարդ եղած է, ամեն ինչ ունեցած է, ունեցած է 700 օրինական գին, 300 հարճ, այսին 1000 գին ունեցած է, ունեցած է հարստություն, անթիվ, ծառաներ, բայց վերջավորության գրեց արևին դակ գտնվող ամեն ինչը ունայնություն է։ Իր կյանքի ավարտին Սողոմոնը սավ ունայնություն ունայնությանց։ Սուրբ գիրքը մեզի գսե, թե ինչ բանն է մնայունը։ Առաջին Հովանու նամակի 2-րդ գլխու 17-րդ համարի մեջ գգարտանք, գսե առաքյալը, քիցեք սակայն աշխարհն ալ գանցնի, աշխարհային ցանկություններն ալ, բայց Աստուծո կամքը գադարողը ինք հավիտյան կմնա։ Իսկ դեր Հիսուս Քրիստոս Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխու 35-րդ համարի մեջ գսե, նույնիսկ եթե երկինքն ու երկիրը անցնին, խոսքերս պիտի չանցնին։ Ինչ խոսքերը? Հիսուսի խոստումները, խոստումները, որ դերը երկինք է լավ մեզի համար դեղ պատրաստելու եւ թարցիալ պիտի կա մեզ երկով բարձրացնելու, այն խոստումը, որ դերը սավ ցեզ որբ չեմ ցկեր, թարցիալ պիտի կամ, եւ նաեւ Հիսուսի թադաստանները, այսինքն ով որ չի հավատար, հավիտենապես պիտի գործվի։ Ուրեմն սիրելիներ, այսօր ինչ վիճակի որ մեջ եք,
Աստուծո խոսքը ցեզ թող մխիթարե։ Այո, գիտեմ լուր ծավեր կան, դարաբանքներ կան, սուքեր կան, հատկապես այսօր մեր հայրենիքի մեջ, որ փածած երեխաներ կան, այրիացած երդասարդ հարսեր կան, որտե գորույս մայրեր ու հայրեր կան, դերը հայտնություն Հովանու քրքին մեջ կսե 21-րդ գլխու 4-րդ համարի մեջ, անոնց աչկերեն ամեն արցունք բիդի սրբե, այլևս հավիտենական կյանքի մեջ ոչ մահկոյություն բիդի ունենա, ոչ սուկ, ոչ ողբ և ոչ ալ հոգնություն, որովհետև նախկինները անցան կացին։ Ամեն ինչ բիդի անցնի ու երթաս սիրելիներ, անոր համար առաքյալը կպատվիրե մեզի Եբրայեցիներու նամակի 12-րդ գլխու 2-րդ համարի մեջ ու գսե, մեր աչքերը հարենք Հիսուսի, մեր հավատքի հիմնադիրին ու գադարելագործողին, որ գիտնալով թե ինչ ուրախություն կսպասե իրեն, արհամարեց ամոթը, հանց նարավ խաչի վրա մեռնիլ և Աստուծո աթոռին աջ կողմը նստավ։ Դերը մեզալ սիրելիներ, այս նեղություններեն դուրս պիտի բերե ու երկնքի մեջ պիտի բազմեցնե։ Ասկային այս ծավերը նոր ծավեր չէ մեր ժողովրդին համար, մեր ողջ բատմակրությունը խաչի կողկոտայի ճանապարհ է, բայց մենք այդ բոլորեն անցած ենք ու հարություն առած ենք։ Այն պարզ իմաստասիրությամբ, խորունգ հոգեպանությամբ, որ այս ալ կանցնի։ Եվ գահավադամ, սիրելի եղբայրներ և քույրեր, ճշմարտապես գահավադամ, որ այս տարաբանքներ, որ հիմա մենք կապրինք ազգովին, այս ծավերը, նեղությունները, ասոնքալ անպայմանորեն պիտի անցնին։ Հայ ժողովրդի աշուղներեն, օրտնյալ զավակներեն, ջիվանին սկանչելի բանաստեղծություն ունի։ Վստահ եմ, որ բոլոր տալ այդ բանաստեղծությունը լսած եք ու գսիրեք, բայց կուզեմ գարտալ զայն։ Բանաստեղծության վերնակիրն է ցախորդ օրերը։ Գսե աշուղը, ցախորդ օրերը ծմրան նման գուքան ու գերտան, վհադելու չէ, վերջ կունենան գուքան ու գերտան։ Թարն ծավերը մարդու վրա չեն մնա երգար, որպես հաջախորդ շարվե շարան գուքան ու գերտան։ Փորձանք հալածանք և նեղություն ազգերի գլխից, ինչպես ճանապարհի կարավան գուքան ու գերտան։ Աշխարը փուրաստան է հադուկ, մարդիկը ձաղիկ, որքան մանուշակ վարդ պալասան գուքան ու գերտան։ Ոչ ուժեղը թող բարձենա, ոչ դգարը դխրի, փոփոխակի անցկեր զանազան գուքան ու գերտան։ Արևը առանց վախենալու ցայդում է լույսը, ամբերը թեպի աղոթարան գուքան ու գերտան։ Երգիրը ուսյալ զավագին է փայփայում մորբես, անգիրտ ցեղերը թափարագան գուքան ու գերտան։ Աշխարը հյուրանոց է ջիվան, մարդիկը հյուրեն, այսպես է գանոնը փնական գուքան ու գերտան։ Ամփոխ սրդով գաղոթեմ, եւ թուգալ միացեք իմ աղոթքիս, որ ապավինելով Աստուծո, մեր հավատքի մեջ վերանորոգվելով, մեր հույսը վերաթարմանալով, իրար ու հանդեպ սեր ունենալով, այս նեղությունները, ծավերը, դարաբանքները մեր ազգին վրա են, մեր ընտանիքներուն վրա են,
yertan. Yegadzen pats yertan. Astuzo abavinoga amotov chi mnar. Vorovdev Kristos inch vor khostatsadze ambayman piti gadare. Եբրայեցիներու նամակի 13-րդ գլխու 8-րդ համարը գսե Քրիստոս նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Վստահինք մեր դիրոջ եւ չընգրգինք, չհուսադինք, որովհետեւ այս բոլորը գուքան ու գերտան։ Աստված ձեզ զորացնե, Աստված օրհնե մեր ազգը եւ այս նեղություններն թուրս բերելով Մեզի առաջնորդ է թեպի լուսավոր ապակա։ Չմորնանք սիրելիներ, երբ նեղության մեջ ենք, այս փիլիսոփայությունը, այս իմաստությունը, իմաստասիրությունը ունենանք մեր մտքին մեջ, որ ամեն ինչ ժամանակավոր է, գուքան ու գերտան, բայց դիրոջ կամքը կատարողը հավիտյան պիտի մնա։ Աստված արադաբես տողորտնեցես, բարի Եվ օրտնյալ օր ձեր բոլորին։ Ամեն։